Այն երկրի վարչապետն ասում էր, եթե ինչ ընտրենք, պատերազմ ա լինելու։ Հիմա Ալիևի սրտով էր մեր վարչապետի վերընտրվելը։ Իհարկե, դա իրանք չէին էլ թաքցնում։ Ոչ Թուրքիան, ոչ բանը, ոչ էլ Ադրբեջանը, ասենց ասած։ Հիմա պատերազմից վախենանք, թե հանգիստ շունչ քաշենք։ Պատերազմից միշտ էլ պետք է վախենանք, բայց պետք է պատրաստ լինենք։ Ոչ մեկն էլ դրանից բանարած չի։ Ասենց չէ, որ ես ասեցի, արդեն վերջ, չի կարող պատերազմին։ Դեռ շատ շուտ մի հատ իմաստուն մարդ ասել է, ուզում ես խաղաղություն, պատրաստ է պատերազմ։ Չէ, պրինցիպի չէ, իրանք ավելի մեծ մարդասպաններ են։ Կարային կռիվը մի 15 օր շուտ կաղնեցնեին, բայց չկաղնեցրեցին։ Չեն փոխել, որ մեր պետության ձեռքատալ են, ենեք փոխել, որ չէ։ Ալիևը որ նա պահանջի, Ալիևը թողի ապետության հարցի մասին մտածում են դա։ Ալիևը որ ասի ես էս կտան։ Կամեն կոչ։ Նիկոլ Փաշինյանն ասներ, որ ես չընտրվեն պատերազմ ա լինելու։ Ալիևի Մի հավատում ես, որ թուրքերը չեն գալու, հա, բերելու է, թույլ է տալու, բայց անմոտ չի այս երկիրը հարամի։ Նիկոլ Փաշինյանն ասներ, որ ես չընտրվեն պատերազմ է լինելու։ Գլուխը քարն է տալի, երեսն էլ պատը։ Հային ձեռա տալիս, որ ինքը զորանա իրան պաշտպանի։ Որտեղ Ղարաբաղը հենց են էստա, ես 22 տարի ապրել եմ Ղարաբաղում։ Բայց այսօր ամեն ինչ թողեց, ձեռներս գրբանում ես եկել եմ։ Տուն եմ ունեցել, խանութ, պետական կուրս։ Եկել այստեղ ճիշտ է բոմժ չեմ, բայց բոմժի կարգավիճակ է։ Մի 5 տարի հետո կարող է դառնամ բոմժ։ Без определенного места жителя։ Ինչի մասին է, ինչ պատերազմի մասին։ Ամեն օր պատերազմ է, էլի։ Չի մի պատերազմ չի։ Ամեն դեպքում Ալիևի սրտով եղավ, որ Փաշինյանի 100%։ Իրանք քանի իշխանության, քանի անգամ պատերազմ եղել։ Իհարկե Աստված մեր հերոսները հոգին լուսավորի, իրանք միշտ մեր հերոսներն են։ Երկու օրվա պատերազմի ընթացքում ավելի շատ մարդ մահացավ, ջերմուկի դեպքերի մասին խոսքը կան, քան 44 օրյայի բանը, որ մահացածների թիվը որ բաժանենք օրերի վրա։ Հիմա հարց, ով է պատերազմ բերում էլի։ Եվ ի վերջո, դուք ես իշխանության։ Դու իշխանության ես, որ մեզ պահես պատերազմից, ոչ թե մեզ վախացնես պատերազմից։ Դե ես ասում եմ, ինչ ասեմ։ Հիմա ենթադրենք, այս հեռախոսը, որ են չտակ մի հատ սպիտակ կարճկիշնի ու ձեզ կուտի։ Ձեզ դուր կգա այդ արտահայտությունը։ Մի հեքիաթային բան է խոսում մարդը։ Բայց վատը էն է, որ ժողովուրդը հավատում է իրան։ Այն վատը դա է։ Չեմ էլ կասկածում, որ կարող է չանել։ Ամեն ինչ հնարավոր է։ Հատե բանը ասել է, էլի, ասենք, մի ինչ-որ մասսա դրան վատը մա։ Մեր Հայաստանի գրած վնասները ինքը ճիշտը չի հայտարարում ազգին։ Միշտ մանիպուլացնում է եւ սխալ բաներ։ Գիտես ինչ, դե նոր ասեցի, ինքը ինչ ուզում է էլ ասում։ Իրան ինչ ձեռնտու է, այդ նույնը ասում է եւ իր այդ նիկոլականների հետ միասին։ Նրանք ճիշտ գործ չեն անում Հայաստանի։